Ողջույն բոլորին, ես Անին եմ, ինքը Մոլին է եւ դուք դիտում եք Կենթանի հաղորդումը։ Մինչև որ կսկսենք հաղորդումը, Մոլին խնդրել է, որ ձեզ փոխանցեմ, որ ինքը շատ է ուզում, որ դուք բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք լայքերը, որտեղ հաստատ մեր համատեղ հաղորդումը ձեզ դուր է գալու, նաեւ իհարկե մամային է նայում իրա, նաեւ իհարկե կարող եք զանգակը միացնել, որպեսզի առաջիկայում ոչ մի հաղորդում բաց չթողնեք։ Մոլին Յորքշիրի անտերիերը, ինչպես հասկացաք, այսօր մենք խոսելու ենք Յորքշիրի տերիերների մասին։ Գնանք Մոլի մամայի մոտ։ Այդի գնանք արիվես, գնանք մամայի մոտ, ուր է Մոլի մաման։ Մեծ Բրիտանիայում շների ցուցահանդեսներին Յորքերը սկսեցին ցուցադրվել 1861 թվականին։ Այլ անվան տակ, այն ժամանակ նրանք կոչվում էին Broken Haired Scotch։ Իսկ Յորքշիրի անտերիեր սկսեցին կոչվել միայն 1874 թվականից։ 1886-ից Kennel Club-ը Յորքերին ցեղական գրքում ներգրավեց, որպես ինքնուրույն ցեղատեսակ։ 1898 թվականին բուծողների կողմից ընդունվեցին ստանդարտները, որոնք չեն փոխվել մինչև հիմա։ Խորհրդային միության առաջին Յորկը համարվում է Կեշեի Յորկը, ում նվեր էր ստացել 1971 թվականին բալերինա Օլգա Լիպիշինսկայան։ Կենթանին հյուր է եկել Անուշին Արաքելյան եւ այս գեղեցկուհուն Մոլին, ողջույն։ Դե Անուշին բոլոր ճանաչում եք դերասանուհի, հաղորդավարու իմ շատ սիրելի ընկերուհի ու արդեն նաեւ կենթանասեր, որտեւ ակամա ստացվեց, որ դու դարձար մեր Արդեն շատ տեղին է։ Հա, ընկերներիցս մեկը, երբ ես Մոլիին կարող եմ սիրել ասել, ող կյոնքս, պուճուրս, սիրունս, ընկերներիցս մեկը ով հոյակապ շուն պահելու կուլտուրա ունի իրապես եւ շատ լավ է հասկանում կենթանիներից եւ նրանից էլ է երևում որ նա շատ է սիրում կենթանիներին միշտ ասում էր ահա վերջապես մարդ դարձար մի ժամանակ որքան էլ որ ես կարող եմ ագրեսիվություն չցուցաբերել որևէ կենթանու հանդեպ բայց ինձ համար բնակարանի պայմաններում կենթանի պահելը հատկապես շուն դա ինձ համար ֆանտաստիկայի ժանրից էր որովհետեւ ես ոչ միայն դա չէի կարողանում ընկալել Ես անընդհատ մտածում էի այդ ֆոբիան կար որ ուրեմն բերանում ես իսկապես եթե մեկի տուն մտնում էի ով շուն ուներ ես անընդհատ ինձ թվում էր իմ բերանում մաս կա եւ ես կարող էի ջուր անգամ չխմել այդ տանը մաքուր պահողների էլ եմ տեսել եւ ոչ այդքան բայց այնպես ստացվեց որ աղջկաս համար եղբայրս գնեց որպես նվեր որովհետեւ ես տարիներ ի վեր ամեն աստծոր Ես ասում եմ սա առանց չափազանցնելու ամեն աստծոր ինքը բերում էր մի փոքրիկ շան նկար լացելով ասում էր ես շուն եմ ուզում ես իհարկե ասում եմ դա փակ թեմա է չի էլ քննարկվում եւ մենք այդպես ապրեցինք 15 տարի։ Եվ մի օր եղբայրս, որի երբեք չեմ կարողանում մերժել, ասաց որ չէ արդեն ժամանակն է, պետք է առնել, որովհետեւ երեխայի ինքնուրույն է համել։ Հոգեբանությունն ինքնից երդվում էր, մամա ես էս կանեմ, մամա դու ես մտածում էի, ասում էի իսկ եթե ինքը տանը կեղտոտի, այդ չգիտեմ այդ մազ է թողնում եւ այլն։ Ես կանեմ ինքը դուրս կգնա, մամա իրանք տանը չեն անում, իրանք դրսում են անում եւ այլն եւ այլն։ Բայց վստահ եմ Եթե կա որևէ ծնող, ես կարող եմ պաշտոնապես հայտարարել, ով հավատում է, որ իր բալիկը շուն կառնի եւ բալիկը կպահի, դա այդպես չէ, պահելու եք դուք բացառապես։ Այնպես որ եթե մաքրելու եք դուք, մաքրելու եք դուք, սիրելու եք դուք եւ հետո ստացվելու է որ այդ շունը ձեզ ավելի է սիրում, քան իր տիրոջը, այսպես ասած։ Յորքշիրան տերիերը մեր գեղեցկուհին։ Այո։ Ինքը 3 տարեկան է, թե չեմ սխալվում։ Եվ նաև շուտով մամա է դառնալու։ Այո, մենք ձագուկներ պիտի ունենանք։ Շատ ծիծաղելի է, մենք ձագուկներ պիտի ունենանք։ Սա պիտի ասեմ, երբ ես էլի առիթ էի ունենում հաղորդում վարելու, եւ շների միջազգային օրը կամ ինչ-որ կենթանիների գալիս էին ընկերներ, էլի ովքեր ունեն շուն Եվ նկարահանումից առաջ ող կյանքս նստի, հեսա մաման կգա, հանկարծ չլացես, ոյ հեսա կլացի դրա համար, ես ես նայում ասում եմ լավ, այս մարդիկ ադեկվատ են տեսնես։ Ոնց կարելի է այս բաներ ասել շանը, ինչ է նշանակում մաման հեսա կգա։ Դու պատմի ոնց եք իմ վրա ամբողջ կուրսով։ Մենք ծիծաղում ենք, մենք ասում ենք լավ, կարելի է կենթանի սիրել, Անի ջան, բայց հանգստացիր։ Ամեն ինչ լավ է այս կյանքում, կան ուրիշ հետաքրքրություններ։ Ես քեզ հավատացնում եմ, ինձ թվում է ես գերազանցել եմ ինձ ծանոթ բոլորին, որովհետև այսօր տրամադրություն չունի եւ ես իրեն կարող է ամբողջ օրը գրկած մանտամ։ Կարող են անձրևին տրամադրություն չունենալ իրապես մարդու նման։ Հատկապես որ մեկ-մեկ որ ասում էին բանը գոնե այս տեսակը հա ցեղատեսակը կնոջ մազի ստրուկտուրա ունի մարդկային մազի եւ այդ ինձ հույս էր տալիս ինքը հա մորթեցի ինձ հույս էր տալիս որ դե լավ մի կերպ կպահենք սկզբի օրերում էսպես այնպես իսկ հիմա յետ գրկում ենք ու բաց չենք թողնում նրան
Մի երկու բառով ցեղատեսակի առանձնահատկությունների մասին նաև խոսենք, քանի որ արդեն առնչվում ես ամեն օր ինքը քո հետ ապրում է, վստահ եմ ինչ որ բաներ դու էլ նկատած կլինես, բայց ես մի քանի բան ասում, դու հավելումներ արա։ Լավ կլինի, ես էլ կինֆորմացվեմ։ Նախ իրենք, ինչպես արդեն ասացինք, անգլիական ցեղատեսակ է, ինքը 19-րդ դարավերջին է ի հայտ եկել Անգլիայում, անունը Yorkshire-յան տերեր, բնականաբար Yorkshire կոմսության հետ է կապված։ Իրենք տերիերների ընտանիքին են պատկանում եւ ամենահետաքրքիրն է, որ նայում ես sense պուճուր-մուճուր քեզ թվում է փափուկ խաղալիք այնտեղ պիտի դնես, չգիտեմ, դաշնամուրի գլխին ու այդքանը, բացարձակ այդպես չի։ Իրենք շատ համարձակ են, դե որտեվ տերիերները որսորդներ են, բոլորս հասկանում ենք, իրենք էլ ժամանակին առնետներ են որսացել եւ դա մնացել է իրենց։ Ինքը կարող է դրսում մեծ շուն տեսնել։ Շատ ենք տեսնում փոքր շներ, որոնք հաչում են աչուձախ բոլորի վրա, ասում ենք լաչառ է։ Իրական լաչառ չի, ինքը շատ համարձակ է, ինքը ակամա պաշտպանում է բոլորին։ Ու չի հասկանում, որ ինքը իսկան է։ Իրենց թվում է ինքը տենց լուրջ մեծ շուն է, որտեվ համարձակ ու խիզախ է։ Անկախ իրենց փոքր չափից յորկերը բավական համարձակ շներ են։ Թեպետ պետք է նշել, որ ձագուկները աղմուկներից բավական վախենում են, հատկապես երբ նոր են հայտնվել ձեր տանը եւ ամեն ինչ իրենց համար դեռ նոր է, անսովոր եւ օտար։ Դրսում, երբ մեքենաները շատ են, իրենք կարող են տագնապի ենթարկվել։ Այդ ժամանակ խորհուրդ է տրվում գրկել կենթանուն, հանգիստ տոնով խոսել իր հետ եւ ձեր հանգստությունը իրեն էլ կփոխանցվի։ Նա կամաց-կամաց կսովորի նոր միջավայրին։ Շատ համարձակ են, առիթ ունեցել ենք իր համարձակության պատճառով փրկվել մահից։ Վայ։ Բարի բունի իմաստով, որովհետեւ 4 շուն հարցակվեցին, երբ զբոսնում էինք, փողոցային մեծ շներ, եւ հետաքրքիր է, ես այս պարանը ամբողջությամբ կտրել էր ձեռքերս, երբ մի կերպ օդի մեջ փորձում եմ սրան փրկել, որովհետեւ նրանք իսկապես հացրեցին բռնել շորից, մի խոսքով շենքի բակի երեխաները փրկեցին, բայց ինքը ոչ մի չէր վախեցել, չէր հանդարտվում։ Ինքը ինձ ասում էր, թող ես գնամ հարցակվեմ նրանց վրա, հաչում էր եւ քիքա ալովդ մնա դե արում։ Ես այնքան էի կատաղել, գնացել ենք տուն, իր վրա եմ ջղայնանում են մարդկանց նման ու ասում եմ, ես հետո կողքից վերնայում եմ, ասում եմ, հիմա էլ ոչ adekvat է հաստատ դու ես։ Ու ես ասում եմ, ո՞նց կարող էր այդպեսի բան ան, քո հաչալու պատճառով են իրենք հարցակվում քեզ վրա, ու ես ամբողջ ձեռքերը սենց կտրտված արյունոտ վերքերով բան, մաման, բա որ ուտեին մոլին, ես հեչ։ Այսինքն տանը արդեն այդ էր խնդիրը, բա որ հանկարծ մոլին ուտեին, ասացի վերջ այլևս մոլին չի իջնելու դուրս։ Եվ այդ համարձակությունը իրապես կա, մի քիչ էլ ինձ է նման այդ համարձակ։ Այդ հաստատ։ Տերերի նմանվում են։ Հիմա չուտող ամբողջ մեր ընտանիքին է նմանվել, որտեվ ես չուտող եմ, աղջիկս չուտող է, մայրս առանձնապես էլի չուտող է, բայց ո՞նց եք կերակրում, ոնց եք համոզում։ Այ կեր թե չի անին կուտի, անի կեր։ Ինքը կհարցակվի քո վրա, թաթով այո, որ ինքը մի քիչ ուտի, օրվա մեջ կուտի մաքսիմում 2 անգամ։ Հիմա որ բալիկ պիտի ունենա, շատ է սիրում վարունգ, գազար եւ խնձոր։ Հատկապես վարունգ ես հղիության ընթացքում, հետո էլ ասում են կենթանի են, լրիվ կանանց նման են, շատ քմահաճ։ Իսկ թթու վարունգ, թե տենց մարտավարի։ Ուտում են, կիտրոն է ուտում անգամ։ Քաղցր, դες ասում են շներին քաղցր չի կարելի, հա, որովհետեւ իրենք սիրում են եւ այլն, բացառապես քաղցր չի ուտում, երբևէ չի կերել։ Իրեն կարող է կոնֆետ տալ, չի էլ նայում վրան, ինչպես եւ մենք։ Մենք քաղցր չուտող ենք։ Ինքը հենց այդպեսին է, մի անգամ մի քիչ կերավ սլիվկի, սերուցք, բայց հետ տվեց։ Չսիրեց, այո։ Ինչ իրեն չի կարել, ինքը չի սիրում։ Չի սիրում։ Մեր ընկեր Bugs Food-ը բնական կերերի տեղական արտադրանք է։ Ասում եմ բնական, իրոք որ բնական, առանց որևէ կոնսերվանտների, որևէ քիմիական հավելումների։ Դա իհարկե նշանակում է, որ պահպանման ժամկետը բավական կարճ է, ընդամենը 1 ամիս, եթե շատ շոկ չի, ու եթե տուփը բացել եք, սառնարանային պայմաններում պիտի պահեք, բայց նաև նշանակում է, որ ձեր կենթանին մշտապես ուտելու է թարմ կեր։ Թարմ, սա շատ կարևոր է։ Երևան քաղաքում երեկոյան ժամը 8-ից մինչև 10-ը առաքումը միանգամայն անվճար է, եւ մեր մեջ ասած, եթե կենթանի անունից զանգեք, ապա ծանոթի կարգով մինչև ժամը 11-ը առաքումը եւս հնարավոր է։ Բայց դե բնական է, նույն օրվա համար, եթե ուզում եք որ առաքում լինի, գոնե օրվա առաջին կեսին զանգեք, բարձր չէ։ Բոլոր մանրամասների համար կարող եք զանգահարել 055 87 09 87, նորից 055 87 0987 գրեցիք, ապրեք։ Իսկ Բաղադրատոմսը եւ գնացուցակը հասանելի են Instagram-յան եւ Facebook-յան էջում։ Դե Bugs Food-ի Instagram-յան եւ Facebook-յան էջում հենց այդպես էլ կոչվում է Bugs Food։ Տեսեք, մեկը ստեղա, մեկը ստեղա։ Շատ լավ։ Հա, մոռացած եմ։ Բարի ախորժակ ձեր շունաներին։ Քանի որ ուտելուց խոսեցինք, մենք ուզում ենք մի փոքրիկ հյուրասիրություն այստեղ կազմակերպել Մոլիի համար։ Մենք գործընկերը Bugs Food-ն է հյուրասիրությունը ուղարկել։ Ինքը երևի չափսը կարծում խոշոր է։ Շատ է լկստվել այդ առումով, հա, իսկապես իր համար դրանք արդեն խոշոր են, ինքը ավելի մանրերներն է ուտում։ Փշրել։ Եվ խաշած միս, ինքը խենթանում է խաշած միսի համար։ Սովորական տավարի միս։
Մեր բժիշկը պարբերաբար արդեն ծիծաղում է, որովհետև հասկացել է, որ դա չի ազդում ինձ վրա, որ չի կարելի իրեն հաճախ լողացնել։ Իսկ շատ հաճախ է լողանում, ձմռանը շաբաթը 1 անգամ, ամռանը ամենակիչը 2 անգամ։ Դե երբեմն եղել է դեպքեր 3 անգամ էլ, եթե որոշել է ցեխոտվել, չգիտես ինչու։ Բակից տուն ենք գնում, ինքը միջանցքից այդ մայրս է սովորեցրել իդեպ։ Սպասում ա, որ կանգնում է, մինչև փաթիկները պիտի լվացվի։ Ես անգամ եղել է դեպք, որ ասել եմ մոլի արի, գոնե գա ինքը քայլելով գա լոգարան։ Ինքը չի գալիս, այդպես մնում է կանգնած, մինչև իրեն տանես, այո։ Իսկ ես տանես, լվանաս, չորացնես, բերես այդ։ Հա, ու իդեպ չի էլ սիրում լողանալ, լվացվել եւս, բայց գիտի որ ճար չունի։ Ձագուկների գույնը շագանակագույն է եւ սև, միքսված։ Սևը կամաց-կամաց ժամանակի ընթացքում դառնում է մի քիչ կապույտ երանգի։ Շագանակագույնը եւս բացվում է ոսկեգույն է դառնում։ Հիմա ինձ համար մեծ խնդիր է ձագուկները, որովհետև ինքը ես վստահ եմ շատ սիրուն ձագուկներ է ունենալու, որովհետև պապան էլ է սիրուն եւ փոքր շատ, այսինքն իրանք շատ մինի յորկեր են լինելու, բայց ես չգիտեմ Պապան ասելով ամուսինը, ամուսինը նկատի ունեմ, այո, եւ ես չգիտեմ ում պիտի վաճառեմ, խնդիրը միայն վաճառելը չի, որ անպայման լավ խնամեն։ Վստահաբար ցանկացողներ շատ կլինեն, բայց նենց ընտանիք, որ դու էլ հանգիստ Որ սիրեն, այո, ես իրեն գնում էինք ու այդ կինը ասաց, լավ կպահեք, չէ, ես էլի ասում եմ, լավ էս կանայք ադեկվատ չեն, էլի էս ինչա կատարվում, էս կանանց հետ ինչ են նշանակում լավ կպահեք։ Ու ես մտածում, լավ գոնե քիչ լինեն ձագերը, գոնե իմ իմացած մարդկանց կտամ, որովհետեւ մեկը դե պիտի տանք այն մարդուն, հա, մեկը տղային է, եւ հուսամ գոնե երկուսը լինի, որովհետեւ մեկին հստակ գիտեմ, որ արդեն ուզում են, արդեն խնդրել են, որ ոչ մեկի չվաճառեն։ Հա, իրենք մոլին են պաչում։ Իդեպ ես ասեմ, երբ իրեն նոր էինք բերել եւ ես չէի հաշտվում դեռ սկզբում, նախ ես աշխատում եմ, իրապես չէի հասցնում հետեւել։ Ինքը փոքր էր, դեռ չէր հասկանում, դեռ տանը չիշիկ էր անում եւ այս խնդիրները ունեինք, ես որոշել էի վաճառել։ Բայց արդեն հասկանում էի պատասխանատվությունը լավ ում վաճառեմ։ Եվ սկսվեց այդ ցայտնոտը ինձ մոտ։ Մարդիկ սկսեցին զանգել, հետաքրքրվել ու ես վախենում էի, իսկ լավն են, բայց բա որ ու ես չէի հասկանում ինչ բնազդ էի մոտ սկսել աշխատել, եւ երբ նանեի իմ աղջիկա լրիվ եւ եղավ հետաքրքիր մի միջադեպ, երբ ես ամեն անգամ պոլերը մաքրում էի, մոլին հաչում էր այդ պոլի փայտի հետևից, մինչև վերջ, ինքը պիտի հաչար, հետը գար, հետը գնար, մինչև ես ավարտեի։ Արդեն 3-րդ ամիսն էր, որ ինքը մեր տանն էր եւ այդ վաճառքի ընթացքն էր։ Մի օր ես հեռախոսով խոսում եմ եւ մեծ ուրախությամբ ասում եմ վերջապես գտնվեց Ռուզանո Լորիկը վնան կվերցնի մեր շունիկը, ես ապահով եմ, պետք լինի կգնամ կտեսնեմ եւ այլն, մենք կվաճառենք։ Ու ասում են չեն հասկանում, ինքը թողեց այդ շորը, ասեց նայեց ինձ։ Ես չեմ կարող բացատրել ինչ հայացք ընդունեց, գնաց պարկեց իր այդ բազմոցիկի վրա փոքրիկ։ Ես հետևից գնացի։ Ես ունի հասկանալ չի կատարվում հետը։ Ես գնացի հետևից, ինքը տենց հոգոց հանեց, նայեց ինձ, նայեց մի կողմ եւ 2 ժամ շարունակ ինքը այդտեղից չվեր կացավ։ Բայց մեծ խնդիր, երբ ես ասացի, որ ներեցեք, ես չեմ տալու շանը։ Եվ դա եղավ ինձ համար որոշիչ։ Ես ասացի վերջ չեմ վաճառում, ոչինչ ես կպահեմ։ Իսկ հիմա ավելի քան երջանիկ եմ։ Մարդիկ երբեմն չեն կարողանում, չեն ոչ թե հատուկ են անում, ինձ թվում է չեն գիտակցում, որ կենթանին ունի էմոցիաներ, ինքը կապվում է քեզ, ինքը քեզ որպես տեր ընդունում է, եւ թվում է թե իրի նման, հա, բազմոցը առանք, դուրնես չեկավ, տվեցինք ուրիշին կամ վաճառեցինք կամ նվիրեցինք, բայց իրականում ինքը քեզ կապվում է, քեզ տարածքին, հոտերին, ամեն ինչին եւ որպես տեր է ճանաչում։ Մանավանդ օրինակ յորկերը իրենք թեպետ սիրում են տան բոլոր անդամներին, ընտանիքի կապ չունի մեծ փոքր երեխա թե չէ, բայց ընդունում են որպես տեր մեկին, ուզում եմ հասկանամ ով է, ում է նա ընտրել որպես տեր ձեր տանը։ Տան հեղինակությունը մամաս է իր համար, որտեվ եթե մաման տանն է, ինքը իր շուրջ է պտտվում, իմ շուրջ է պտտվում, երբ որ մաման տանը չէ։ Ու չգիտեմ դա ինչից է, երևի մաման առաջինը սկսեց այդ ձեռքով կերակրել, կռացած այսպես փորձում է ուտացնել, որովհետև փոքր էր դու չուտողեր։ Հետո եթե մաման տանն է, ինքը մամայի գրկում է, մամայի կողքին է քնում, պարտադիր։ Մի խոսքով մամայիս է սիրում եւ այդ հետաքրքիր միջադեպ պատմեմ, մեր համար զավեշտալի, մենք գնում էինք Վրաստան եւ արդեն սահմանին հասնելուց հասկացանք, որ նրա անձնագիրը չենք վերցրել։ Պատմում ինչ։ Դե ցայտնոց սկսվեց, անձնագիր արդեն տեղ ենք հասել անհնար է հետ գնալ։ Իսկ սահմանին եք։ Արդեն սահմանին ենք, այո, բայց քանի որ այդ պատասխանատվությունը կար, իհարկե կարելի էր ասել դե մեր շունիկն է, մոռացել ենք եւ այլն, բայց ասել էին, որ առանց անձնագիր չեն թույլ տա անցնել։ Ինչքան ասեք, պիտի վերադարձեին, ասեն գնացեք բերեք անձնագիր։ Բերեք։ Ու ես, ինչպես ասում են, գնալ վաբանք, հա, տարբերակ չկար, ինչ պիտի անել։ Մամաս եւ աղջիկս իջան, որպեսզի անցնեն սահմանը, իրեն իջեցրեցի ներքև հետևի հատվածում,
նստեցրեցի իր այդ փուճուրիկ բազմոցիկի վրա, գցեցի վրան մեր վերարկուն, ինչ որ տենց ադյալներ, իբրև շատ խառն է եւ ասացի մոլի ձայնդ լսել եմ կսատկացնի։ Բայց դե իհարկե չեմ հավատում դրան, որ ինքը չի հաչալու։ Ես չգիտեմ ինչ պետք է ասես։ Մի բան կհորինեմ, եթե կհաչա։ Եկան ստուգեցին, դռները բացեցին մեքենայի, մի հատ տենց ուղակի նայեցին, ծպտուն չհանեց։ Ես մենակ սպասում եմ, որ հիմա պետք է սկսեմ ինչ-որ տեքստեր հորինել, ձայն չի հանում։ Մենք անցանք շատ հանգիստ, հետ վերադառնալիս ավելի էի վախենում, որովհետև դե արդեն օտար երկրից ես գալիս, հաստատ գուցե գողացել ես, այո։ Ամեն դեպքում ինքը կանտրաբանդա է, որպես ընկալվում։ Ես հետ վերադառնալիս իրապես վախս ավելի շատ էր ու ես մտածում էի, որ մենք կարող է լուրջ խնդիրներ ունենանք։ Նույն process-ը էլի ինքը չհաչած, այդ ժամանակ ավելի երկար ստուգեցին։ Հետո էլ ասում են փոքրությունները խելացություն։ Չէ, ես անդադ լսում էի դա, որ իրենց դասյարակել հնարավոր չէ, որ իրենք ի վերջո այդ ընկալումը չունեն ինչպես մեծ շների։ Ես չգիտեմ դա ինչ չափով գուցե կարելի է համեմատել, բայց իրապես հասկանում են, իրեն ասում գնա գնդակդ վեր խաղանք իր խաղալիքները։ Ինքը շատ հանգիստ գնում բերում է։ Ավել բան չեմ ուզում իրանից, հա։ Ոնց ինքը գնում բերում է, ինքը ինձ հասկացնում է, որ արի ինձ վարունգ տուր։ Ես չգիտեմ ոնց է հասկացնում։ Գալիս է կանգնում է սառնարանի առջև, նայում է ինձ, նայում է սառնարանին, իսկ սառնարանից ինքը մենակ վարունգ կուզի։ Բոլոր մամաները իրենց բալիկների ասած ոչ մեկ չի հասկանում, բայց մաման հասկանում է երեխան ինչ է ուզում։ Յորկերը համարվում են շատ խելացի շներ, այսինքն իրենք շատ հեշտությամբ կարող են սովորել։ Միակ բացասական որն է, միակ բարդությունը, որը սովորեցնելու ընթացքում լինում է, նա է, որ իրենք շատ նյուսիչուղ են, շատ ակտիվ են, հոգնում են այդ նույն բանից։ Իսկ դու պիտի 10 րոպե ինչ-որ ձև ինչ-որ բան սովորեցնես, 15 րոպե խաղաս հետը, որ ինքը չհասցնի ձանձրանալ, չշեղվի ուշադրությունը։ Միակ բարդությունը դա է, թե չէ իրենք իրականում բավական խելացի շներ են համարվում։ Ես իսկապես ինքը ամեն ինչ հասկանում է, ամեն ինչ։ Երբ ես մի անգամ առիթ եղավ էլի տանը չիշիկ անելու, ես իրան ոչինչ չէի ասել, ընդհանրապես անունն էի։ Ու երբ ես գրկում եմ իրան բերում եմ ասում, «Էս ինչ է», ինքը գիտեք ինչ բացարձակ չի նայում այդ կողմ։ Ինքը թեքում է գլուխը եւ իրեն ոնց պտտացնես, ինքը միևնույնն է գլուխը թեքում է։ Արևանն է արել, ես կապ չունի։ Հա, ինքը կապ չունի ու Ոնց հասկացա մազերը կտրում եք ամրանը։ Այո, անշուշտ, շորք է շատ, միշտ կտրում ենք։ Հիմա կտրած է, մի քիչ է երկարել, թե չէ ամբողջ ձմեռ թողնում եմ մնա։ Դեպի ձմեռը երկարում է, ամրանը էլի կտրում է։ Ամրանը էլի այո կտրում։ Բնականաբար բոլորս տեսել ենք յորկերին երկար ու կարճ մազերով, այդպես էլ կա։ Եթե ձեզ կենթանի չի մասնակցել ցուցահանդեսների, եթե դուք իրան ուղակի սիրում եք, պատճում եք դնում եք այնտեղ, ապա կարող եք մազերը կտրել, որ եւ իրան հեշտ լինի եւ ձեզ հեշտ լինի խնամքը։ Բայց եթե ամեն դեպքում որոշել եք երկար մազեր պահել, ապա խնամքը մի քիչ ավելի բարդ կլինի, շատ ավելի հաճախ է պետք սանրել, ոչ թե շաբաթվա մեջ մեկ անգամ, այլ շաբաթը 2-3 անգամ։ Բնականաբար կարող եք լողացնել կենթանուն ամրանը ավելի հաճախ, քան ձմռանը, ամրանը 10 օրը մեկ, ձմռանը 3 շաբաթը մեկ, ցանկալի է ոչ ավելի հաճախ։ Ամրանը կենթանին արևի ուղիղ ճառագայթների տակ ոչ մի դեպքում չի կարելի որ լինի։ Իհարկե մորթին պաշտպանում է մաշկը, բայց սա շատ ուշադիր է։ Քանի որ ամառը վերջացել է, հիմա ձմռան մասին ասեմ, դեպի ձմեռ իրենք բավական մրսում են, պետք է ձմռանը իրենց ամենատարբեր տաքուկ բաներ հագցնեք, բարեկից դեպի տակ, Անուշը պատմեր, որ ինքը լուրջ զգեստապահարան ունի։ Հա, ինքը իսկապես մրսկան է, երբ մենք ձմռանը փորձում ենք իջնել բակ, ինքը կարող է չքայլել, ասես կանգնում է կամ իրեն գրկես մի քիչ պտտացնես կամ շատ արագ մեկ-մեկ ձյանը խափվում է, ասես սիրուն է, սպիտակ է, թաթախվում է եւ վերջ կանգնում է։ Այո, էլ չի գնում առաջ, երբեք չի էլ սիրում։ Ինչպես եւ ցանկացած այլ թեղատեսակ, յորկերը եւս կարող են որոշակի առողջական խնդիրներ ունենալ։ Օրինակ, հիպոգլիկեմիան, դա արյան մեջ շաքարի պարունակության նվազումն է։ Դա բավական վտանգավոր է, ձագուկը կարող է անգամ կոմայում հայտնվել։ Այս դեպքում պետք է անպայման շատ արագ լնդերին մեղր քսել եւ անմիջապես տանել բժշկի։ Այս խնդիրը հիմնականում հանդիպում է մինչև 4 ամսական տարիքը։ Երբեմն շատ հազվադեպ հանդիպում է նաեւ մեծերի շրջանում։ Ինչպես նաեւ մյուս տերիերները, յորկերը եւս հակված են ուռուցքային զանազան հիվանդությունների։ Ավելի հաճախ ուռուցքները հանդիպում են 11 տարեկանից ավելի բարձր կենթանիների շրջանում։ Նշեմ նաև, որ յորքշիրյան տերիերներն ապրում են 12-ից 15 տարի։ Նաև կենթանու մոտ կարող է առաջանալ նեյրոդերմիտ, որը բնականաբար մազերը փչացնում է։ Նրանք անդադար լպստում են իրենց, մազերը թափվում են, դա կարող է լինել նյարդայնությունից, սթրեսից, ձանձրույթից, երբեմն բավական է լինում ընդամենը կենթանու գրաֆիկը փոխել, տան միջավայրը փոխել, ավելի շատ ժամանակ նրա հետ անցկացնել, բայց ամեն դեպքում անպայման հարկավոր է դիմել բժշկի։ Երբեմն այս դեպքում նշանակում են մելատոնին, երբեմն այլ բան։ Դիմեք ձեր համար վստահելի բժշկի, որպեսզի ձեր կենթանին միշտ առողջ լինի։
Կենթանին ուզում է պատմել իր նոր գործընկերոջ մասին։ Խոսքը Maltese City կենթանաբուժական կլինիկայի մասին է։ Ամենակարևոր ու առաջնային բանը, որ ուզում եմ ասել, այն կենթանաբույժն է, որն այնտեղ աշխատում է։ Բանը նրանում է, որ հիմնադիրը, տնօրենը եւ գլխավոր կենթանաբույժը իմ շան 11 տարվա կենթանաբույժն է։ Հայկը, որին ես վստահում եմ իմ ամենաթանկին, ամենասիրելիին, իմ Կատրինին։ Բացի կենթանաբուժական ծառայություններից Maltese City-ում նաև կա հրաշալի գրումերներ, որոնք միշտ ձեր կենթանուն շատ գեղեցիկ ու խնամված կդարձնեն։ Այնտեղից կարող եք իհարկե նաև ձեռք բերել սնունդ, խնամքի տարբեր պարագաներ, նաև ամենատարբեր աքսեսուարներ եւ ելի կարևոր մի բան։ Maltese City-ում կա նաև հյուրատուն ձեր կենթանիների համար։ Եթե 1-2 օրով որոշել եք քաղաքից բացակայել եւ ուզում եք ձեր կենթանուն թողնել ապահով ձեռքերում եւ լավ պայմաններում, ապա դուք գիտեք թե ուր զանգել։ Ասեմ թե ուր։ Ասում եմ Maltese City կենթանաբուժական կլինիկա։ Հեռախոսահամարներն են 091 62 62 58 եւ 094 37 22 33։ Դե բնականաբար Instagram-ն ու Facebook-ն էլ ձեզ օգնական։ Հաջողություն։ Նաև զբոսանքի մասին մի փոքր խոսենք։ Յորկերին պարտադիր չի, ինչպես օրինակ մյուս տերիերներին շատ երկար զբոսանքի հանել, իրենք այդքան տենց շատ ուշքները չի գնում, ինչպես արդեն հասկացաք, բայց դա բնականաբար առավոտյան ցանկալի է նաև ցերեկը եւ երեկոյան 15 րոպե մոտարապես, որ կարիքները հոգա վազվզի էլի վազի տուն, եւ կարևոր բան, տարիքի հետ հնարավոր է որ առացրեք Յորկերի քաշը լինում է 1.8-ից մինչեւ 3.300 գրամ։ Եթե ինքը չաղացել է տարիների հետ, ինչ որ վիրահատությունը եւ այլնի հետևանքով, ապա մասնագետները խորհուրդ են տալիս բացի նրանից, որ ոչ թե կրճատել սնունդը, սննդի քանակը նույնը լինի, կրճատեք կալորիաները եւ ավելի երկար իրեն քայլացրեք, անգամ եթե ինքը չի ուզում, որպեսզի մի քիչ թմբլիկ ոչիկը փոքրանա։ Էլի կարևոր բան խնամքից, որ մոռացել էի ասել, այն ականջների աչքերի շուրջ, որ պետք է միշտ ուշադիր լինեք, շաբաթը մեկ հետևեք, միշտ ասել ենք, էլի ասում ենք, բայց կարևոր բան, Յորկերը մի յուրահատկություն էլ ունեն, իրենք կարող են մոտավորապես 3 տարեկանում արդեն ատամների այդպես խնդիր առաջանալ եւ եթե չհետևեք ժամանակին չտանեք մասնագետի մոտ, հնարավոր է որ արդեն 5 տարեկանում կենթանին ընդհանրապես չունենա ատամներ, այսինքն ատամները նաեւ ընկնում են, ատամներից իրենք թույլ են, սրան էլ բավական ուշադիր եղեք, մյուս կենթանիների հետ իրենք բավական լավ են տանը իրենց զգում, կապ չունի կենթանու չափը իմիջայլոց, մանավանդ եթե ճիշտ մասնագետի միջամտության շնորհիվ են իրենք ծանոթանում, մտերմանում եւ ընկերանում, ինչպես արդեն ասացինք, մարդկանց շատ սիրում են եւ դառնում են ձեր ընտանիքի ամենակարևոր ու սիրելի մարդկանցից մեկը, չեմ կարող ասել։ Երբ ինձ ասում էին ընտանիքի անդամ է դառնում, ես էլի այդ անհասկանալի կերպով էի դրան վերաբերում, բայց ինչ է խոսում։ Իրապես դա երբ գնում ես տեղ, վայ, չէ գնամ, որովհետեւ չի կերել դեռ, պիտի անպայման հետ մութ է լույսը չեմ վառել, երբ դուրս եմ եկել, իսկ հիմա մութ է կվախենա։ Եվ ես մեկ-մեկ ասում եմ, վերջնականապես խելքդ գցել ես արդեն, որովհետև դե ինքը հաստատ չի վախենում, իր համար քնում է մինչև մենք կգանք։ Բայց լավ ասացիր, իդեպ քանի որ ես եմ միայն լողացնում ու գուցե դրա համար ինքը ինձ այդքան էլ չսիրի, որովհետև միակ լողացնողը ես եմ եւ խնամողը միշտ հատիկների արանքում ես կտրտում եմ, եթե իրան այդ պահին, այո, այդ հիգիենայի կանոնները մենք պահում ենք, ականջներն եմ ես իրակ կտրտում, սիրուն, սարքում, որպեսզի միշտ տենց հավաք լինի, բարդ process է, նայում եմ, տեսնում եմ եկել 1 ժամ անցել է արդեն։ Բայց այո, ատամները չնայած զարմանացին, ինձ ասացին զարմանալի է, որ չեք լվանում, որովհետև բավական մաքուր է, սպիտակ առանց կարիեսի։ Կրծիկներ եմ ես ասում դրան, ինքը չի սիրում, բայց մենք իրեն համոզում ենք խաղի վերածելով, ինչպես շունիկներին է սկսում քաշքշել իր խաղալիք շունիկներին, այդ կրծիկներով ասում են, որ իրենք իրենց ատամները մաքրում են, որովհետև ես չեմ պատկերացնում իրեն ատամները լվանալ։ Այդ մեկը արդեն չեմ կարող անել, որովհետև համ մեղքս է գալիս, համ չգիտեմ ոնց։ Յորկերը հա մի քիչ շատ կամակորեն եւ ատամների մաքրելու եւ անգամ լողանալ իրենք չեն սիրում, շատ դժվար է դրան հասնել եւ դրա համար այո հատուկ խանութներում, զոհախանութներում կան համապատասխան բաներ, որ կենթանու համար դա խաղի է վերածում, դրանք իրականում պաշտպանում են ատամները եւ բնականաբար 8000 միլիարդ անգամ ասել եմ, ելի եմ ասում, բոլոր տեսակի խնամքի պարագաները պիտի լինեն կենթանու համար նախատեսված կամ դեղատնից կամ զոհախանութից գնված։ Չի կարելի ոչ մի դեպքում մարդու շամպունի օգտագործել, մարդու համար նախատեսված բան։ Պիտի լինի նախատեսված կենթանու համար։ Դե ինչ, մենք ձեզ ցանկանում ենք իհարկե հաճելի կյանք բարի ազատում շուտով։ Հետո ծածկների նկարներն էլ իհարկե եթե կիսվեք կդնենք մեզ մոտ։ Անպայման ես շատ մեծ ստրես եմ տանում այդ process-ից էլ, որ հանկարծ ինքը իրան մի բան չլինի այդ ծննդաբերության ժամանակ։ Ու ամեն դեպքում վետերինարի հետ ձեր պիտի կապի մեջ լինեք, որ հաստատ չանի, բայց դա եթե բարդություն լինի, որպեսզի կարողանան աշխատարակ գալ եւ օգնել։ Ես մեծ ստրես եմ տանում։ Ես անգամ ասեմ, ես խանդի զգացողություն եմ զգացել, երբ ինձ ասացին, որովհետեւ 2 տարեկանում ինքը թույլ չտվեց իրեն զույգեն, այսինքն մենք փորձեցինք։ Հա, ինքը չթողեց, որ բժիշկն ասաց, որ չի թողել։
մի խոսքով տարեք ձեր շանը եւ հաջորդ անգամ մինչեւ հաջորդ այդ ճիշտ ժամանակը որ պետք է գա զույգելու այդ մի անգամ թողեց ու երբ որ ինձ հեռախոսով ասացին որ թույլ է տվել ես նենց խանդի զգացողություն էր Զոհկաչություն ես էլի ուզում էի ծեծել այդ շան բայց դե արդեն ու ես հետաքրքիր է որ մենք համ որոշել ենք զույգել համ ես ասում եմ ո՞ն զույգել եք ինչի եք թողել կպնի ինձ ասում է աղջիկս բայց ո՞նց դե մենք որոշել ենք ու ես ինձ ինչ որ շուն է կպել մեր շանը հա իսկապես շիզոֆրենիա է արդեն ընդունում եմ բայց ինչ արած պահում ես ու իրականում այդ հիմա նոր դու սկսել ես ճիշտ ապրել այո ես իրականում մարդ եմ դարձել վերջապես դե ինչ բայց ես բոլոր ծնողներին ուզում եմ խորհուրդ տալ, եթե նու մի քիչ դժվար է ասել խորհուրդ տալ, որովհետև կան մեծ զբաղվածություն ունեցող ծնողներ, ովքեր կուզեին, բայց չեն կարող, բայց իսկապես սա չափազանց ճիշտ երեխայի պատասխանատվություն է դաստիարակում երեխայի մոտ եւ բարություն, որը շատ է պակասում մեր այսօրվա իրականության մեջ, եթե դուք ուզում եք ձեր երեխան լինի բարի, պատասխանատու, ինքը հասկանա ինչ է նշանակում խնամել ինչ-որ մեկին, այո, թող փորձեն տան կենթանի բերել Բայց հիշեք, որ կենթանին խաղալիք չէ ու եթե դուք 100% որոշում չեք կայացրել առաջիկա 15 տարիներին ձեր կյանքը կապել նրա հետ, ապա տենց չի որ սովորենք, հետո ճամփենք հարևանի տուն, տենց չի լինում այս դեպքում։ Դե ինչ անչափ շնորհակալություն, որ մեր հյուրն էիր հաղորդման։ Ես եմ շնորհակալ։ Շատ հետաքրքիր էր ամեն դեպքում ձեր փորձով կիսվեցիր ու շատ մարդիկ, որոնք որ կարծում են, որ կենթանին իրենց համար չէ, որ վայ չէ զզվում եմ իրենց տուն չեմ գնա, վայ կենթանին չկպնի 5 անգամ լվացվեմ, փաստորեն Անուշի նման կարող են նորից նորովի ապրել։ Քեզ շատ հաջողություններ, հիշեցնենք, որ մեր կողքին էր հրաշալի Անուշ Առաքելյան դերասանուհի, հաղորդավարուհի, հրաշք մի մարդ եւ գեղեցկուհի Մոլին, որ շուտով կդառնա մամա։ Դուք էլ իհարկե կարող եք բաժանորդագրվել, սեղմել լայքերը, լավ բաներ գրել Մոլիին առաջիկայում, Անուշը կկարտա, կթարգմանի ու տես։ Սիրով։ Տեսություն։